Cyrillie. Արնա Կիցներ, Վերնագրից թերևս ակնհայտ է, թե ինչի մասին եմ խոսելու, եւ այս թեմայի մասին խոսելու եմ, որովհետեւ խոստացել եմ խոսել եւ խոսել ուղիղ եթերում, եւ սա շատ լավ առիթ է ցույց տալու համար, թե այսօր հատկապես կառավարության դեմ լրատվական ինչպիսի մանիպուլյացիաներ են տեղի ունենում։ Վերջին շրջանի աղմկահարույց հարցերից եւ վերնագրերից մեկը, ինչպես գիտեք, այն մասին է, թե ես իբր հայտարարել եմ, որ Շուշին հայկական քաղաք չէ։ Ինչ առիթով է խոսվել այդ մասին, խոսվել է հետեւյալ առիթով, երբ որ կառավարության հետ հարցոպատասխանի ժամանակ ես արել եմ հետեւյալ արտահայտությունը. Նախադասությունը մեջբերում եմ ամբողջությամբ։ Ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ Ադրբեջանի քաղաքստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով, եւ ահա այս արտահայտությունը օգտագործելով ոմանք պնդում են արել, թե ես պնդում եմ, թե Շուշին հայկական քաղաք չէ։ Հիմա հարց, ինչու եմ ես ազգային ժողովի ամբիոնից այս խոսակցությունը ընդհանրապես բացել։ Մի պարզ պատճառը, որովհետեւ պատգամավորը ինձ հարցրել է։ Հետևյալը, Ռուսաստանի նախագահը այդ նույն օրը, այսինքն ես պատասխանել եմ այդ հարցին, Ռուսաստանի նախագահը ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո։ Այսինքն հայկական է իր այդ կարգավիճակով արտահայտությամբ ես պատասխանել եմ պատգամավորի Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո պատերազմը կանգնեցնելու պայմաններով։ Ուրեմն ինչի մասին է խոսքը, դուք գիտեք, եւ ընդ որում սա մի քանի անգամ արծարծված թեմա է։ Դուք գիտեք, որ եղել է պատերազմի ընթացքում խոսակցություն պատերազմը կանգնեցնելու տարբերակների մասին, եւ երբ որ ադրբեջանական կողմը նաեւ այլոց շարքում պայման է առաջադրել Շուշի քաղաք ադրբեջանցի փախստականների վերադարձի վերաբերյալ, ըստ էության խոսքը վերաբերվում էր 92 թվականի ժողովրդագրական ստատուս քվոն վերականգնելու հնարավորության մասին։ Այսինքն, երբ որ մենք արդեն համաձայնվել էինք, որ պետք է պատերազմը կանգնեցնել, առաջ եկավ նոր պայման։ Այդ նոր պայմանը հետևյալն էր, որ Շուշի քաղաք պետք է վերադառնան Ադրբեջանի փախստականները համաձայն 1992 թվականի, այսինքն Շուշի ազատագրումից առաջ, գոյություն ունեցած ստատուս քվոյի։ Իսկ այդ ստատուս քվոյի համաձայն 92 թվականի արձանագրության համաձայն, այն ինչ որ առաջարկում էր, ըստ էության առաջարկում էր, ոչ թե ըստ էության, այլ ուղիղ առաջարկում էր, որ մենք արձանագրենք, որ Շուշի քաղաքում պետք է լինի 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն, ավելի կոնկրետ 96% 92 թվականի ստատուս քվոյով։ Եվ երբ որ սա պարզ դարձավ, ինձ շատերը մեղադրում էին հրապարակային, որ տարբերակ է եղել, որ Շուշին կարգավիճակով մնա հայկական, բայց ես այդ հնարավորությունը չեմ օգտագործել։ Ես էլ այստեղ արձագանքել եմ ընդամենը այդ իրողությանը եւ այդ արձագանքներին, թե այդ ովքեր են եւ ինչպես են համարում, որ երբ որ Շուշի քաղաքում լինի 96% ադրբեջանական բնակչություն, իր այդ կարգավիճակով քաղաքը համարվի հայկական վերահսկողության ներքո, ինչպես պատգամավորն է հարցում։ Ես էլի ուզում եմ պատգամավորի հարցի այդ հատվածը մեջբերել բառացի։ Ռուսաստանի նախագահ ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո։ Ինչին ես պատասխանում եմ, որ պատերազմը կանգնեցնելու այդ պայմանը, այդ կոնտեքստում Շուշի 90 եւ ավել տոկոս
ադրբեջանական բնակչություն ունենալն էր, եւ այդ կարգավիճակով Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով, խոսքը իր կարգավիճակի, ընդհանրիկ կարգավիճակի մասին է, ոչ թե ծագումնաբանության։ Այսինքն մենք այստեղ պատմական հարց չենք քննարկի, թե Շուշին ով է հիմնադրել, ովքեր են ապրել Շուշիում 20-րդ դարի սկզբին, այլ քննարկել ենք մի շատ կոնկրետ իրավիճակ, երբ որ պատերազմի կանգնեցնելու նախապայման պայման է առաջադրվել ադրբեջանցի փախստականների վերադարձը Շուշի 92 թվականին առկա ժողովրդագրական իրավիճակի և ստատուս քվոյի համապատասխան։ Ինչը իմ կարծիքով որևէ կերպ չէր կարելի համարել, որ 96% ադրբեջանական բնակչություն կա Շուշիում առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման, և մենք կարող ենք ասել, որ այն գտնվում է հայկական վերահսկողության ներքո։ Ես հիմա այս մանրամասների մեջ կարծում եմ շատ չպետք է խորանամ, որովհետև դա ուրիշ թեմա է։ Ես ընդամենը ցույց տվեցի լրատվական մանիպուլյացիայի շատ կոնկրետ օրինակ։ Եվ կրկին ամփոփելով ուզում եմ արդեն կտրված, մեջբերված ամփոփել պատգամավորի և իմ հարցու պատասխանը։ Ռուսաստանի նախագահ ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը, Շուշի մնալով մեր վերահսկողության ներքո։ Ինչին ես պատասխանել եմ։ Ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ ադրբեջանցի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից և ազատագրումից առաջ ունեցել է 90%+ ադրբեջանական բնակչություն։ Այսինքն ոչ թե ծագումնաբանությանն է քաղաքի վերաբերվում, այլ տվյալ պատերազմը կանգնեցնելու պայմաններում ինչ ժողովրդագրական ստատուս քվո հաստատելու մասին է խոսքը։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90%+ ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով, սա է ամբողջ ճշմարտություն։ Իսկ դուք գիտեք, թե այս հարցու պատասխանի հետ լրատվական դաշտում ում ջանքերով ինչ է տեղի ունեցել։ Շնորհակալություն, այսքանը, որ իրականում այս մի դրվագի մասին էր խոսակցությունը, բայց իրականում ոչ միայն այս դրվագի, առայժմ։